Տավուշում տեղադրվել է 20 սահմանային սյուն, սահմանազատվել շուրջ 12,7 կիլոմետր երկարությամբ սահման։ Անհետ կորածների համատեղ որոնողական աշխատանքներ կիրականացվեն, Աբազյանի ճեպազրույցը։ Վերջին 2 ամիսներին Կարմիր խաչը չի հանդիպել Բաքվում պահվող հայերին, պարզաբանում գրասենյակից։ Սամվել Շահրամանյանին քննչական կոմիտեում հարցաքննել են։ Ադրբեջանի կողմի նպատակը զինծառայողների ու սահմանային բնակչության վրա ճնշում գործադրելն է, հայտարարում է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովները սկսել են 2024 թվականի պետբյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումները։ Պատմական ռեկորդ է արձանագրում կրթության նախարարը, նկատում ուսուցիչների վարձատրության համակարգը էապես փոխվում է։ Դատարանը երկրորդ անգամ անվավեր է ճանաչել կարմիր գծերի թանկացման վերաբերյալ Երևան քաղաքի ավականու որոշումը։ Հասարակական տրանսպորտի գիծը Մաշտոցի պողոտայից կհասնի Իսակով, մայրաքաղաքում երթևեկության կարգի մեծածավալ փոփոխություններ կլինեն։ Արհեստական բանականության վրա հիմնված առողջապահական տեխնոլոգիաների էթիկական դիլեմաների լուծումը։ Եվ Հայաստանում արձանագրվել է արևմտյան նեղոսի տենդ հիվանդության լաբորատոր հաստատված 1 դեպք։ Բարի երեկո, ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում, ժամը լրատվականի գլխավոր թողարկումը։ Սահմանագծման, սահմանազատման գործընթացի մասին դեռ շոշափելի նորություններ չկան, թեպետ կողմերը պարբերաբար վստահեցնում են, թե այն ընթացքի մեջ է։ Տավուշում վերջին տվյալներով տեղադրվել է 20 սահմանային սյուն, սահմանազատվել շուրջ 12,7 կիլոմետր երկարությամբ սահման։ Մասնագետներն ասում են, Ադրբեջանը կշարունակի երբեմն հանդիպումներ կազմակերպել, պրոցեսը այսպես ասած ընթացքի մեջ պահելու համար, բայց դրա ավարտի մասին դժվար է խոսել։ Սահմանային հարցերը լուծել, ավարտին հասցնելը Բաքվի պլաններում չկա, դելիմիտացիա, դեմարկացիան հիմա տեղում դոփում է։ Պայմանավորվել են սահմանազատումը շարունակել Հայաստանի, Վրաստանի և Ադրբեջանի սահմանի հատման կետից մի փոքր ցածր հատվածից։ Նախորդ տարի այս օրերին Հայաստանում բուռն էին քննարկումները, Տավուշում տեղադրվել է 20 սահմանային սյուն, սահմանազատվել շուրջ 12,7 կիլոմետր երկարությամբ սահման։ Հայաստանի իշխանությունը այն աննախադեպ հաջողություն է որակում 4 գյուղերը, որոնք փաստացի անցան Ադրբեջանի տիրապետության տակ, պաշտոնական Երևանը հենց ադրբեջանական էլ համարում է։ Սահմանազատման գործընթացը տեղում կանգնած չի մնում, աշխատում է։ Օրերս էր Անվտանգության խորհրդի քարտուղարը ասել լրագրողներին, բայց դրանից առաջ վարչապետ Փաշինյանը խորհրդարանում էր շեշտել, թաքուն սահմանազատում տեղի ունենա, եթե լինեն գործընթացներ, ապա կհրապարակեն նաև տեղեկություններ։ Այդ սպասումը ձևավորել, որ վայ թաքուն կարասահմանազատման աշխատանք տեղի ունենա, այդքան էլ ճիշտ չի։ Սահմանազատման սահմանագծման առաջ գնացող գործընթացի մասին սակայն շոշափելի նորություններ չկան։ Խաղաղության գործընթացից անջատված այս պրոցեսի մեկնարկից փաստորեն 1 տարուց էլ շատ է անցել։ Ադրբեջանական կողմը փաստացի շահել է, Հայաստանից տարածքներ պոկել։ Հայկական կողմը շարունակում է տուժողի դիրքերում մնալ, որովհետև շուրջ 200 քառակուսի կիլոմետր հայկական սուվերեն տարածքում հիմա ադրբեջանցիներ են։ Այս հարցը Հայաստանը չի պատրաստվում ռազմական ճանապարհով լուծել, ապավինում են սահմանազատման գործընթացին։ Փաստացիորեն երևում է, որ ինքը չի ուզում ունենալ վերջնական համապատասխան միջազգային ձևաչափ ստացած հարաբերությունները հաստատած Հայաստանի հետ եւ իրավիճակը, որտեղ անորոշությունը պահպանվում է, որը օգտագործում է Ադրբեջանի ներքին եւ արտաքին խնդիրները լուծելու այդ համար, իրենց կողմից դիտվում է որպես լավագույն սցենարներից մեկը։ Ադրբեջանն իհարկե շարունակելու է մեկ-մեկ հանդիպումներ կազմակերպել պրոցեսը, այսպես ասենք, օդում պահելու համար, բայց դրա ավարտի մասին դժվար է խոսել։ Քաղաքագետն ասում է, սահմանային հարցերը լուծել ավարտելը Բաքվի պլաններում հիմա չկա։ Կարճ ասած, ինչպես խաղաղության պայմանագիր ստորագրելու, այնպես էլ դելիմիտացիա դեմարկացիա իրականացնելու համար միայն քաղաքական կամք է պետք։ Եվ թեև այս պրոցեսները կողմերը իրարից անջատ են դիտարկում, քաղաքագետը դարձյալ մեկը մյուսի հետ է կապում։ Եթե կողմերը ստորագրում են խաղաղության պայմանագիրը, դա ենթադրում է այդ թվում նաև սահմանային խնդիրների հետ կապված հարցերի վերացումը, որը իրականացվում է դելիմիտացիա եւ դեմարկացիայի միջոցով։ Մի մոռացեք, որ դուք կարող եք չունենալ խաղաղության պայմանագիրը եւ կարող եք ապրել շատ հանգիստ պայմաններում ձեր հարևան պետության հետ, եւ մինչեւ հիմա չունենաք մինչեւ վերջ իրականացված դելիմիտացիոն եւ դեմարկացիոն գործընթացները սահմանի վրա։ Համաձայն վերջին պայմանավորվածության սահմանազատումը շարունակվելու է Հայաստանի, Վրաստանի
եւ Ադրբեջանի սահմանի հատման կետից մի փոքր ցածր հատվածից։ Սա անվտանգության խորհրդի քարտուղարի վերջին հայտարարությունն է։ Ու էլ մանրամասներ չկան, արդյոք Ադրբեջանը առողջ երկխոսության մեջ է, թե դարձյալ ամբողջը ինձ սկզբունքն են դրել սեղանին։ Եվ առհասարակ դժվար է պատկերացնել, թե ինչպես են ագրեսիվ քոչվորները լուր հավաքում զենքերը ու խաղաղ հետ քաշվում հայկական տարածքից, որովհետև փաստաթղթում այդպես է գրված։ Տիգրան Գուրգինյան, ժամը լրատվական։ Հայաստանի եւ Ադրբեջանի անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովների ներկայացուցիչների հանդիպմանը քննարկվել են հակամարտության ընթացքում անհայտ կորած անձանց ճակատագրի պարզաբանման առնչվող հարցեր։ Դիտարկվել են նաեւ տեղեկատվության փոխանակման, ինչպես նաեւ որոնողական աշխատանքների կազմակերպման եւ համակարգման հնարավորությունները։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը լրագրողների հետ ճեպազրույցում անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովների ներկայացուցիչների հանդիպմանը։ Նա ասել է, որ քննարկվել է անհետ կորածների ճակատագիրն ու հնարավոր որոնողական աշխատանքների հետ կապված հարցեր։ Աբազյանը չի մանրամասնել, թե որոնողական աշխատանքների համար երբ կմտնեն ադրբեջանական տարածքներ։ Հանդիպումը տեղի ունեցել, արդեն երկրորդ հանդիպումն է սա, եւ հանդիպման ժամանակ քննարկվել է անհետ կորածների ճակատագիրը, հնարավոր որոնողական աշխատանքներ, նմանատիպ բնույթի, նաև նախնական պայմանություն արձանագրել, որպեսզի այդ աշխատանքները շարունակական կլինեն եւ ես որոշում եմ այդ հանդիպումը դրել։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն վերջին անգամ մարտին է տեսակցել Բաքվում պահվող հայ գերիներին, այս մասին հայտնել է կազմակերպության հայաստանյան գրասենյակի հանրային կապերի ղեկավար Զարա Ամատունին։ Մեր կազմակերպությունը իշխանությունների հետ բանակցում է, որպեսզի որոշակի հարցերում ունենա շարունակական ներկայություն եւ աջակցություն, ասել է Ամատունին, չհստակեցնելով, թե ինչ ձևաչափով է այն իրականացվելու։ Հիշեցնենք, որ այս տարվա մարտին Ադրբեջանի իշխանությունները հայտարարեցին, որ չեն երկարաձգելու Կարմիր խաչի մանդատի երկրում, նշելով, որ այլևս չեն տեսնում միջազգային կառույցի անհրաժեշտությունը։ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը հրավիրվել է քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչություն հարցաքննության։ Քրեական վարույթը նախաձեռնվել է դեռևս 2023 թվականի եւ միայն 2 տարի անց հիմա է Սամվել Շահրամանյանը առաջին անգամ հարցաքննվում։ Ինչպես հայտնի է դարձել, նախաձեռնված է պատերազմի ժամանակ զինվորական ամբողջությամբ եւ ռազմամթերք, զենք զինամթերք շնամուն հանձնելու հետ կապված նախաձեռնված վարույթ է, որի շրջանակներում թե ինչ բովանդակությամբ հարցեր է հնչեցնում Սամվել Շահրամանյանին կամ ինչ բովանդակությամբ պատասխաններ է տրվում վերջին իսկ կողմից կամ ավելի մանրամասն տվյալներ ներկայացնել, ինչին է վարույթը վերաբերում, ես ցավոք չեմ կարող, որովհետև գործով վարույթն իրականացնող մարմինը, մասնավորապես քննիչը մեզ նախազգուշացրել է նախաքննության ընթացքում հայտնի դարձած ամեն մի տվյալ հրապարակելու անթույլատրելիության մասին։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը սահմանային իրադրությունը հարաբերական կայուն է գնահատում, նա այդ մասին ասել է ազգային ժողովում պատասխանելով լրագրողների հարցերին։ Ասրյանի խոսքով ադրբեջանական կողմի նպատակը զինծառայողների ու սահմանային բնակչության վրա ճնշում գործադրելն է։ Հիշեցնենք, ավելի քան 1 ամիս է ադրբեջանական կողմը պարբերաբար կրակում է Սյունիքի մարզի Խոզնավար եւ Խնածաղ գյուղերի ուղղությամբ։ Հակառակորդը վերջին շրջանում ակտիվորեն կրակում է Սյունիքի Տավուշի գյուղերի ուղղությամբ, թիրախավորելով բնակիչների տները։ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը սահմանային իրադրությունը հարաբերական կայուն է գնահատում։ Այո, կրակոցներ հնչել են, հնչում են, բայց դրանք նպատակային չեն, թիրախային չեն։ Այն կրակոցները, որոնք կոնկրետ թիրախավորում են, դրա մասով մեր պաշտոնական լրահոսը գերատեսչության ինքը տեղեկատվություն տալիս։ Գլխավոր շտաբի պետի ձևակերպմամբ ադրբեջանական կողմի նպատակը զինծառայողների ու սահմանային բնակչության վրա ճնշում գործադրելն է։ Բայց փաստն այն է, որ մենք դրան ուշադրություն չենք դարձնում, շարունակում ենք մեր բնականոն ծառայությունը եւ իրադրություն հարաբերական մենք շարունակում ենք հետախուզության վարումը բոլոր ունեցած ուժերով եւ միջոցներով եւ սահմանային խորություններում հակառակորդի կողմից ոչ մի նմանատիպ սադրիչ քաղաքականության գործողություններ չկա։ Հարցին Ասրյանն էլ է վստահ, որ պատերազմ չի լինելու, խաղաղություն է լինելու, գլխավոր շտաբի պետը պատասխանում է, հղումանելով վարչապետին։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հանդիսանում է նաև ի պաշտոն է զինված ուժերի համար գերագույն հրամանատար, այնինչ որ Հայաստանի Հանրապետության վարչապետը հնչեցնում է,
ուրեմն բավականին հիմքեր ունի դա հնչեցնելու համար։ Լրագրողները գլխավոր շտաբի պետից փորձեցին տեղեկանալ, թե նա ինչ կարծիք ունի զինծառայությունից փողի դիմաց ազատվելու շրջանառվող նախագծի մասին։ Ասրյանը հայտնեց, թե առաջիկայում Պաշտպանության եւ Անվտանգության հանձնաժողովում կլինի քննարկում եւ այդ ժամանակ կներկայացնեն իրենց տեսակետը։ Մենք շահագրգռված ենք, որպես զինված ուժերը համալրվեն առողջ, բանիմաց, կրթված զինծառայողներով, այսինքն քաղաքացիներով, իսկ գլխավոր շտաբի պարտքն է այդ համալրած զինծառայողներին ուսուցանել, շարունակել կրթելը։ Կոռուպցիոն երևույթները շատ են բանակում։ Ասրյանն ասաց, այո, լինում են դեպքեր, երբ տարբեր զինծառայողներ, սպաներ, պայմանագրային զինծառայողներ փորձում են կոռուպցիոն ռիսկերի գնալ, սակայն Պաշտպանության նախարարությունն իր պարտքն է համարում դրանք արմատախիլ անելը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Ինչու է Ֆրանսիան գլխավոր հյուպատոսության փոխարեն Սյունիքում պատվո հյուպատոսի գրասենյակ բացում։ Իդեպ պատվո հյուպատոս ազգությամբ հայ է Կարմեն Ափունցը։ Նա Գորիսի ֆրանկոֆոնիայի կենտրոնի տնօրենն է։ Թե ինչու է պաշտոնական Փարիզը որոշել Սյունիքում գլխավոր հյուպատոսության փոխարեն բացել պատվո հյուպատոստարան, դեռևս պարզ չէ։ Իրանը Կապանում դեռևս 2022 թվականին բացեց հենց գլխավոր հյուպատոսություն։ Սյունիքում, մասնավորապես Կապանում, գլխավոր հյուպատոսություն բացելու մտադրության մասին տարիներ շարունակ խոսում է Ռուսաստանը, սակայն Մոսկվայի այդ ցանկությունը այդպես էլ իրականություն չի դառնում։ Թե ինչու Կապանում այդպես էլ չի բացվում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսությունը, Ռուսաստանի արտգործ նախարարության խոսնակ Մարիա Զախարովան Լավրովի Հայաստան կատարած այցից հետո հորդորեց այդ հարցը տալ հայկական կողմին։ Հայաստանում Ֆրանսիայի պատվո հյուպատոսի գրասենյակն այս շաբաթ դռները բացեց Գորիսի սրտում։ 2023-ին պաշտոնական Փարիզը հայտարարեց, որ պատրաստվում են Սյունիքում հյուպատոսություն բացել։ Ֆրանսիական Ֆիգարոն էլ պարզաբանել էր, թե Փարիզը ցանկանում է կանխել Ադրբեջանի հարձակումը Հայաստանի հարավի վրա։ Սրան զուգահեռ Սյունիքում, մասնավորապես Կապանում, գլխավոր հյուպատոսություն բացելու մտադրության մասին արդեն 2 տարի է խոսում է Ռուսաստանն, սակայն Մոսկվայի այդ ցանկությունն այդպես էլ իրականություն չի դառնում։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը Երևանում ասաց, որ հայկական կողմի հետ հարցը մանրամասն քննարկել են, նախապատրաստական աշխատանքներն ընթացքի մեջ են։ Այցից հետո արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Զախարովան հորդորեց Երևանին հարցնել, թե ինչու Կապանում Ռուսաստանի հյուպատոսություն մինչև հիմա չկա, թերևս ակնարկելով, որ հարցը Երևանի քաղաքական որոշման տիրույթում է։ Այդ հարցը մանրամասն քննարկվել է բանակցությունների ընթացքում։ Մեզ պետք չէ համոզել այդ կառույցի գործունեության անհրաժեշտությունը։ Առայժմ Կապանում Ռուսաստանի գլխավոր հյուպատոսությունը բացակայում է, թե ինչու պետք է ճշտել հայկական կողմից։ Հայկական կողմը ժամկետների մասին ոչինչ չի ասում, միայն դիվանագիտական զուսպ խոսք, աշխատանքները շարունակվում են։ Բարդ բան է երկուստեք ցանկության դեպքում հյուպատոսություն բացելը։ Դիվանագետն ասում է, հենց երկկողմանի համաձայնություն է անհրաժեշտ եւ վերջ։ Հավելում, թեև գլխավոր հյուպատոսի գրասենյակն ու հյուպատոսությունը դիվանագիտական տարբեր աստիճանի ներկայացուցչություններ են, այնուամենայնիվ թե մեկը, թե մյուսը բացելը քաղաքական որոշում է, քաղաքական դիրքավորման արդյունք։ Միանշանակ ձգձգում է եւ գալիս է դա իրենց կողմից որդեգրված դեպի արևմուտք շրջադարձի Ռուսաստանի ազդեցությունը, քաղաքական ազդեցությունը, ռազմական ազդեցությունը Հայաստանի նվազեցնելու եւ ի վերջո չեզոքացնելու կամ քչացնելու իրենց քաղաքականությունից, իրենք ձգձգում են պաշտոնական թույլտվությունների եւ մնացած գործընթացների իրականացումը։ Ում ներկայությունն է առավել անհրաժեշտ ադրբեջանական ախորժակը գրգռող Սյունիքում, այստեղ կարծիքները հակասական են։ Միջազգայնագետը կարծում է, պաշտոնական Երևանը հաշվարկում է անվտանգային շահերը։ Դիվանագիտական հարաբերությունների մեջ կա գրված օրենք արդեն Վիեննայի 1061 թվականի կոնվենցիայի հիման վրա։ Եթե մենք չենք պատասխանում, մենք ցկցկում ենք եւ մյուս կողմը զգում է մեր այդ ցկցկումը, դա մենք իրենց հասկացնել ենք տալիս, որ մեծ ձեռնտու չէ։ Իրենք պետք է մյուս կողմը հասկանա։ Չի խանգարի, հակառակը կօգնի բարեկամ երկրների դիվանագիտական հաստատությունների ներկայությունը, այս դեպքում Ռուսաստանի հյուպատոսությունը կարող է լրացուցիչ խթան լինել հարաբերությունների զարգացման առումով, ասում է դիվանագետը, իսկ ռուսական ներկայությունը կսանձի Բաքվին։ Հյուպատոսության ներկայությունը չի կարող սանձել, բայց որտեղ եթե իրենք ուզենան ռազմական գործողություններ սկսեն, հյուպատոսությունը ոչ մի բանով չի կարող կանխել, բայց որպես քաղաքական գործոն, այսինքն ուժեղացած ռուսական ներկայությունը, դա կարող է որոշակի զսպիչ դեր կատարել։ Սյունիք հասնելը բարդ քաղաքական ճանապարհ է Մոսկվայի համար, թե տեխնիկական հարցեր են միայն։ Այստեղ մասնագետները համակարծիք են, Երևանը ռուսական ներկայության Կապանում չի ձգտում։ Տիգրան Գուրգենյան, ժամը լրատվական։ Արմենիայում լրատվական երեկոն շարունակվում է եւ կհանդիպենք քիչ անց։
Ազգային ժողովի մշտական հանձնաժողովները սկսել են 2024 թվականի պետբյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկումները։ Պատմական ռեկորդ է արձանագրում կրթության նախարարը, նկատում ուսուցիչների վարձատրության համակարգը էապես փոխվում է։ Դատարանը երկրորդ անգամ անվավեր է ճանաչել կարմիր գծերի թանկացման վերաբերյալ Երևան քաղաքի ավականու որոշումը։ Շարունակում ենք թողարկումը։ Վրաստանում փակվում է 2005 թվականից գործող ՆԱՏՕ-ի եւ Եվրամիության տեղեկատվական կենտրոնը կառույցի մի խումբ աշխատակիցներ հայտարարել են, որ համապատասխան ծանուցում են ստացել իրենց ղեկավարությունից։ Ռուսաստանը պատրաստ է Ուկրաինայի հետ գերիների ամենամասշտաբային փոխանակումն անցկացնել 1200-1200-ի դիմաց ձևաչափով։ Այն կարող է տեղի ունենալ հունիսի 7-ից 9, այս մասին հայտնել է Ստամբուլյան բանակցություններում ռուսական պատվիրակության ղեկավար Վլադիմիր Մեդինսկին։ Նա նաև նշել է, որ ուկրաինական կողմի մոտ կարող են Ռուսաստանի զոհված զինվորների մարմիններ լինել, բայց նրանք շատ ավելի քիչ են։ Նշենք, որ Ստամբուլում կայացած բանակցություններից հետո Մեդինսկին հայտարարել էր, որ Ռուսաստանը պատրաստ է Կիևին փոխանցել ուկրաինացի զինվորների 6000 մարմին, միևնույն ժամանակ Լավրովը սխալ է անվանել Զելենսկու կողմից 2-3 օրյա զինադադարից հրաժարվելը զոհերի մարմինները հավաքելու նպատակով։ Նա հայտարարել է, որ կարևոր է չտրվել բանակցությունների տապալման ուղղված սադրանքներին։ Թուրքական ոստիկանությունը այսօր վաղ առավոտյան եւս 5 ընդդիմադիր քաղաքապետի է ձերբակալել, հաղորդվում է նաև ընդդիմադիր Ժողովրդի հանրապետական կուսակցության 17 այլ ներկայացուցիչների բերման ենթարկման մասին, որոնք ըստ պաշտոնական աղբյուրների անցնում են կոռուպցիոն գործերով։ Ընդդիմադիր ուժի բանտարկված քաղաքապետերի ընդհանուր թիվը այսպիսով հասել է 9-ի, նրանց թվում Ստամբուլի քաղաքապետ Էքրեմ Իմամօղլուն, որը նախագահ Էրդողանի գլխավոր քաղաքական մրցակիցն է։ Մարտ ամսին նրա ձերբակալությունը Թուրքիայում հանգեցրել է վերջին տասնամյակի ամենազանգվածային բողոքի ցույցերի։ Գազայում աճում է Համասի իշխանության դեմ դիմադրությունը տեղական կլանների կողմից, մարդասիրական օգնության բաշխման վերահսկողությունը ՄԱԿ-ից Գազայի հումանիտար օգնության նոր հիմնադրամին փոխանցվելուց հետո Համասի դրանից շահույթ ստանալու հնարավորությունը կտրուկ նվազել է։ Այս ֆոնին խմբավորումը գնալով մահապատժի է ենթարկում Իսրայելի հետ համագործակցության մեջ կասկածողներին եւ գողության մեջ մեղադրվողներին, սակայն այժմ սկսել են բացահայտ ելույթներ ունենալ ազդեցիկ զինված պաղեստինյան կլաններ։ Գազայի հատվածի հարավային մուհաֆակների ընտանիքներ անվանումով միավորումը հայտարարություն է տարածել, բաժակը լցվել է վերնագրով։ Կլանները կատարվածի մեղքը ուղղակիորեն բարդում են Համասի վրա եւ նշում, որ խմբավորումը պետք է լրջորեն եւ համարձակորեն արձագանքի ժողովրդի պահանջներին։ Ազգային ժողովի մշտական հանձնաժողովները սկսել են 2024 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվության նախնական քննարկումները, որոնք անցնում են Կենտրոնական բանկի ներկայացուցիչների եւ կառավարության անդամների մասնակցությամբ։ 2024 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը ներկայացնելիս Փաշինյանը հայտարարել է, որ 2018-ից հետո մարդիկ 50%-ով ավելի լավ են ապրում։ Ինչու են օրինակ պետական պաշտոնյաները բարձր պարգևավճարներ ստանում, իսկ կառավարությունը շահագրգռված չէ բարձրացնել թոշակառուների կենսաթոշակը։ Նիկոլ Փաշինյանը փորձում է դրա հիմնավորումն այսպես ձևակերպել։ Եթե օրինակ 2025 թվականի ապրիլին ամբողջ պետական համակարգը չստանար աշխատավարձ, 0 աշխատավարձ ստանար, ապրիլին թոշակները հնարավոր կլիներ բարձրացնել 1400 քանի դրամ։ Պատկերացնում եք, ամբողջ պետական համակարգ, դատարաններով, դատախազությունով, պետական նախարարություններով եւ այլն։ Փաշինյանն ասում է, որ եթե ապրիլին պետական համակարգը աշխատավարձ չստանար եւ դրա արդյունքում թոշակառուի աշխատավարձը օրինակ 30,000-ից դառնար 31,500 դրամ, ապա Փաշինյանի ձևակերպմամբ կենսաթոշակառուների 70%-ն այդ թոշակը չէր ստանա ֆիզիկապես։ Այն համակարգը, որը պիտի այդ թոշակը A կետից հասնի B կետը, ուղղակի այդ համակարգը գոյություն չէր ունենա։ Լավ, մի ամիս կարող գոյություն ունենար, երկրորդ ամիսը գոյություն չէր ունենա արդեն։ Լավ, երկրորդ ամիսը գոյություն ունենար, երրորդ ամիսը գոյություն չէր ունենա վստահաբար, որովհետև ոչ մեկ չէր համաձայնվի առանց աշխատավարձի աշխատել։ Եթե համաձայնվեին առանց աշխատավարձի աշխատել, ուրեմն մի բան այն չի։ Ուրեմն ժողովուրդը պետք է մտածեր, թույլ տալիս է, որ իրանք առանց աշխատավարձի
աշխատեն, թե թույլ չի տալ։ Փաշինյանը մի հայտարարություն էլ արեց աշխատավարձերի հետ կապված, չբացառելով, որ այն իր համոզմամբ աղմկոտ կդառնա։ Բարձր աշխատավարձ հիմնականում 80-90% ստանում են նրանք, ովքեր մրցունակ կրթություն են ստացել։ Ցածր աշխատավարձ մոտավորապես 80-90% ստանում են նրանք, ովքեր չեն ստացել մրցունակ կրթություն։ Իսկ Հայաստանում մարդիկ այսօր են ավելի լավ ապրում, թե 7 տարի առաջ։ Փաշինյանը հարց է տալիս ու ինքն էլ պատասխանում։ 2018 թվականի ապրիլին Հայաստանում միջին աշխատավարձը եղել է 173,996 դրամ։ 2025 թվականի ապրիլին 304,992 դրամ։ Միջին աշխատավարձի աճը կազմել է 130,000 դրամ կամ 75%։ Այս թիվը վկայությունն է այն բանի, որ մարդիկ Հայաստանում ավելի լավ են ապրում եւ ավելի լավ են ապրում գնաճի հաշվառումով եւ ավելի լավ են ապրում շուրջ 50%-ով։ Այսինքն իրենց ապրածի կեսի չափով, եթե պատկերավոր նկարագրենք, ավելի լավ են ապրում։ Փաշինյանը միևնույն ժամանակ խոստովանում է, որ իր հրապարակած ցուցանիշներն այնպիսին չեն, որ մարդիկ Հայաստանում գոհ լինեն իրենց կյանքից։ Շատերն ուզում են ավելի լավ ապրել։ Փաշինյանը համարում է, որ կյանքն այնքան չի լավացել, որ կառավարությունն էլ գոհ լինի այդ լավացման աստիճանից։ Նրա ձևակերպմամբ կառավարության խնդիրն այսօր գոհունակություն ապահովելն է։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Որոշ ուսուցիչների կյանքն էապես բարելավվել է, այսօր համակարգում կան ուսուցիչներ, որոնք մինչև 600,000 դրամ աշխատավարձ են ստանում։ Կառավարության անդամները պարբերաբար հայտարարում են, որ ատեստացիա անցած եւ բարձր արդյունք ցուցաբերած ուսուցիչների աշխատավարձը զգալիորեն աճելու է եւ կարող է կազմել մինչև 400,000 դրամ։ Բացի այդ, աշխատավարձը կարող է աճել կախված ուսուցչի դասաժամերի քանակից, սահմանամերձ կամ բարձր լեռնային բնակավայր գործուղվելու շնորհված տարակարգից եւ այլն։ Պատմական ռեկորդ է արձանագրում կրթության նախարարը։ Նկատում, ուսուցիչների վարձատրության համակարգը էապես փոխվում է։ Պնդում է անում, ուսուցիչ կա, մի քանի 100,000 դրամ աշխատավարձ է ստանում։ Մենք այսօր համակարգում ունենք ուսուցիչներ, որոնք ստանում են մինչև 600,000 դրամ աշխատավարձ։ Հրապուրիչ ու գրավիչ է վարձատրության համակարգ ըստ նախարարի, միայն թե պետք է գնալ պետության առաջարկած ճանապարհով։ Այն է մասնակցություն կամավոր ատեստավորմանը եւ տարակարգի ձեռքբերում։ Ոլորտի փորձագետը սակայն կարծում է, որ հնչեցրած թվերը բացառիկ օրինակներ են եւ չեն արտացոլում իրականությունը։ Պետք է հասկանալ, ինչքան է ուսուցչի միջին աշխատավարձը եւ դա համեմատենք ուրիշ բնակավարների միջին աշխատավարձի հետ, որովհետեւ հասկանանք, թե այդ օրինակները համընդհանուր են, թե ուղղակի եզակի օրինակներ են։ Բոլորին է հայտնի, դա եզակի օրինակներ են։ Բարձր վարձատրություն ստանալու համար մասնագետների խոսքով մեր երկրում ուսուցիչը չարքաշ աշխատանք պիտի կատարի ու մի շարք պահանջների բավարարի։ Գերազանց ցուցանիշներ ունենա թե կամավոր ատեստավորումից, թե տարակարգից, բայց միայն սրանք դեռ բավարար չեն։ Պետք կարող է գոյանալ միայն այն դեպքում, երբ որ ուսուցիչը դրույքից ավել է աշխատում, բնագիտական առարկաների մասնագետ, այսինքն 25% էլ հավելավճար է տեղինք ունի։ Երբ որ ուսուցիչը ունի ամբողջ այն պարտականությունները, ինչ որ կարող է մանկավարժ ունենալ, դասղեկություն, մեթոդ միավորում եւ այլն, ինչ որ տեղ է նաեւ խմբակներ էլ այսինքն ուսուցիչը գեր լարված իրավիճակում կարող է մոտավոր հասնի այդ թվին։ Ասվածի հավաստիությունը ստուգում ենք կրթության կառավարման տեղեկատվական համակարգում EMIS.am հարթակում։ Այստեղից ընտրում ենք ուսուցիչների աշխատավարձի հաշվիչ բաժինը, բացված պատուհանում մուտքագրում ենք պահանջվող տվյալներն ու հաշվարկում ուսուցչի աշխատավարձը։ Եթե օրինակ ուսուցիչը ցանկանում է ունենալ 400,000 դրամից ավելի աշխատավարձ, ապա պետք է ունենա 1.5 դրույքաչափ բնագիտական ԲՏՃՄ ոլորտի կեսդրույք, լինի ատեստավորված եւ 90%-ից բարձր արդյունք գրանցած, ինչպես նաեւ ունենա որակավորման 3-րդ աստիճանի տարակարգ, ասել է թե գերազանց տվյալներ։ Իդեպ, ներկայացվող աշխատավարձն այստեղ ներառում է նաեւ հարկերը։ Գոնե մինչև 30 ժամի պիտի գա, որ այդքան գումար վաստակի ուսուցիչը, որովհետեւ երբ որ մենք նայում ենք 1 դրույք կամավոր ատեստավորումը հաղթահարած ամենաբարձր շեմը 300,000-ն է։ 20 ժամի համար առավելագույնը
300,000 ուսուցիչը կարող է վաստակել։ Դե տեսեք, մինչև 600 հասնելու համար իրեն ինչքան այլ հավելյալ աշխատանքներ են պետք, որոնք որ արդեն ուժասպառ են անում ուսուցչին։ Կրթության փորձագետն էլ ընդգծում է 600,000 դրամ վարձատրություն ստացող ուսուցիչների թիվը մատների վրա կարելի է հաշվել։ Միաժամանակ հիշեցնում, Հայաստանում ուսուցչի միջին աշխատավարձը դեռ զիջում է հարևան բոլոր երկրների ուսուցիչների վարձատրությանը։ Մենք ուրիշ բաներ ենք մոռանում, էլի ուսուցչի աշխատավարձը դեռ չի խոսում կրթության մակարդակի, կրթության որակի մաս։ Մենք այդ ամբողջը անում ենք ինչի համար, որպեսզի կրթության որակը բարելավի, բարձրանա, բայց մեզ մոտ տեսնում ենք անընդհատ նվազում։ Նույնիսկ աշխատավարձերի վերջի օրինակ 2-3 տարվա ընթացքում գոնե չնչին բարձրացումը ուսուցիչների բնավ չի բերել կրթության որակի բարձրացման։ Թե ուսուցիչների քանի տոկոսն այս ցուցանիշներն ունի, դժվար է ասել։ Փորձագետները սակայն պնդում են, մասնագետների գերակշիռ մասը առ այսօր չնչին վարձատրությամբ է ապրում։ Կարճ ասած, գայթակղիչ հրապուրիչ աշխատավարձը համալիր գործողությունների անվերջանալի ու դժվար հաղթահարելի շարք է։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։ Առաջիկայում Սարյան փողոցը կդառնա միակողմանի, որպես հակառակ ուղղություն Սարյան փողոցի համար կհանդիսանա Մաշտոցի պողոտան։ Տարածքի բնակիչներն էլ ավելի երկար կվարեն մեքենան, որ տուն հասնեն, քանի որ կայանատեղի գտնելու համար երկար փնտրտուքների մեջ կընկնեն։ Մաշտոցի պողոտայից սկսվող հասարակական տրանսպորտի համար առանձնացված գիծը կհասնի մինչև Իսակով։ Մայրաքաղաքում երթևեկության կարգի մեծածավալ փոփոխությունների են պատրաստվում քաղաքապետարանում, այս մեկը շարքի գլխավորն է։ Տրամաբանությունը կանում է նրանում, որ հասարակական տրանսպորտը պետք է ունենա առավելություն երթևեկության այլ մասնակիցների նկատմամբ, եւ ավտոբուսային գծի ներդրումը հենց սրանով է պայմանավորված։ Սարյան փողոցն էլ առաջիկայում կդառնա միակողմանի Լեոից դեպի Բաղրամյան պողոտա ուղղությամբ միայն։ Տուրիստական հատված է, խցանումները շատ են, լավ չէ։ Սարյան փողոցի երկու հատվածում թույլատրել ավտոմեքենաների կայանումը, որի արդյունքում ավելացած գոտիները հնարավորություն կտան տրանսպորտային հոսքերի անընդհատության ապահովման համար։ Որպես հակառակ ուղղություն Սարյան փողոցին կհանդիսանա Մաշտոցի պողոտան։ Տարածքի բնակիչները մի քիչ ավելի երկար կվարեն մեքենան, որ տուն հասնելուն պես կայանատեղի գտնեն։ Քաղաքապետարանում գիտեն այս մասին, բայց դե ավելացնելու են նաև թույլատրելի արագությունը, որ խնդիրը զուտ կիլոմետրը լինի, ոչ թե րոպեն։ Տարիներ շարունակ վարորդները երթևեկելով տվյալ փողոցում ունեն ինստիտուցիոնալ հիշողություն եւ պլանավորում են իրենց ուղևորությունը կիրառելով այդ հիշողությունը եւ փոփոխության արդյունքում դեռ որոշ ժամանակ վարորդները շարունակում են կիրառել նախկինում գործող պրակտիկան եւ պետք է որոշակի ժամանակահատված, որովհետեւ վարորդները իրենց վարելու ոճը փոխեն ըստ նոր սահմանված կարգի։ Եվ դրա համար էլ փոփոխությունները ամռան այս ամիսներին են գործարկում, երթևեկությունն անհամեմատ թեթև կլինի, հետո էլ երբ բնականon հունը վերադառնա, վարորդները քիչ թե շատ ավելի հեշտ կհարմարվեն։ Իսկ այդ դեպքում մշտադիտարկումներն ինչ են ցույց տալիս, արդեն առանձնացված տրանսպորտային հանգույցներում ինչ իրավիճակ է։ Վարորդները հաճախ բողոքում են, թե այդ գծերը խցանման առաջացմանն են նպաստում, որոշներն էլ այն կարծիքին են, թե ընդհանրապես չեն գործում դրանք։ Իրականում յուրաքանչյուր փոփոխության արդյունքում լինում են խնդիրներ, բայց կարող եմ միանշանակ նշել, որ ավտոբուսային գծերի ներդրումը ինքնին դրական ազդեցություն հասարակական տրանսպորտի աշխատանքի վրա իրականում տեսանելի արդյունք կա։ Երթուղին սպասարկող ավտոբուսները առնվազն մի քանի րոպե ժամանակ շահում են։ Միջազգային փորձագետներն ի դեպ Երևանին առաջարկել են որոշ փողոցներում ավտոմեքենաների շարժն ընդհանրապես արգելել, ճանապարհը հետիոտներին զիջելով։ Այս տարբերակն առաջին հերթին Հանրապետության հրապարակի համար են քննարկում։ Հրապարակում լինեն միայն քայլող մարդիկ, հեծանիվ ու ինքնագլոր քշողներ, բացառությունը միայն հասարակական տրանսպորտի համար։ Էդվարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Դատարանը երկրորդ անգամ անվավեր է ճանաչել կարմիր գծերի թանկացման վերաբերյալ Երևան քաղաքի ավականու որոշումը։ Ճիշտ է, դատարանն անվավեր է ճանաչում Երևանի քաղաքապետարանի որոշման դրույթները, բայց քաղաքացու կյանքում բան չի փոխվելու եւ շարունակելու է կարմիր գծերի համար վճարել 300-ից մինչև 160,000 դրամ։ Արդեն երկրորդ անգամ է վարչական դատարանը անվավեր ճանաչում կարմիր գծերի համար սահմանված տեղական վճարներին վերաբերող որոշ դրույթներ։ Առաջին անգամ նման որոշում եղել էր նախորդ տարի։ Դատարանը արձագանքեց, որ քաղաքապետարանը որևէ կերպ չի ապացուցել, որ վճիռը շեշտակի ավելացել է ծառայությունների որակը բարելավելու նպատակով, իսկ փողոցների բեռնաթափելու պատճառաբանությունը իրավաչափ չէ։ Եվ նաև բողոքա ներկայացվելու նաև այս երկրորդ որոշումը, որը արդեն կայացվել է դատարանի կողմից, տեսեք, այն
գաղափարը, որ դրվել էր կարմիր գծերի, այսպես ասած, տարիֆների բարձրացմանը, դա ինքը որոշակի նպատակ ուներ թե կենտրոնի բեռնաթափման, թե առհասարակ այդ ոլորտում հասարակական տրանսպորտի ոլորտում մի շարք փոփոխություններ բերելու։ Կարմիր գծերում կայանման վճարի անցած տարվա զգալի ավելացումից հետո հայտնի է, որ Ա-գոտիում կայանելը տարեկան 12,000 դրամից դարձել է 160,000 դրամ, իսկ Բ-գոտիում 12,000 դրամից 24,000 դրամ։ Դեռ նախագծի հիմնավորման փուլում թանկացումների նպատակը մեկն էր՝ բեռնաթափել կենտրոնը, սակայն այսօր քաղաքապետարանից ասում են, որ ժամանակին տարեկան վճարն ընտրողների թիվը տասնյակ անգամներով ավելի մեծ էր, քան հիմա։ Բոլոր այն այցանները, որոնք որ մեր երկրում առկա են, այսինքն միջև վճռաբեկ դատան, դեռ սպառված չի։ Այսինքն պետք է այդ ամբողջական սպառում ստանա եւ վերջում նոր հասկանանք այդ ինչա դա տալիս մեզ։ Փաստորեն կայանատեղիների հետ կապված գումարները գանձվում են միայն այն հատվածներում, որտեղ տեսահսկողական սարքերի միջոցով հսկողություն է իրականացվում։ Մասնագետները փաստում են, որ այն պատշաճ վարչարարությունը, որը ժամանակին չէր կատարվում, այժմ կատարվում է, իսկ այս որոշումը վճարումը չկատարելու հիմք չի կարող լինել։ Որ այլ տիպի վարչարություն էր արվում, այո, մենք կարմիր գծերի գրեթե բոլոր վարչական ակտերը դատական կարգով բեկանում են, բայց հիմա վարչարությունը մի այլ ձև է, այսինքն այստեղ իրենք բոլոր ապացույցները եւ հիմնավորվածությունները ներկայացնում են եւ կայանատեղիների հետ կապված գումարները գանձվում են միայն այն հատվածներում, որտեղ տեսանկարող սարքերի միջոցով հսկողություն է արվում։ Բոլոր այն պահանջները, որ ժամանակին չէր կատարում, քաղաքապետարանը արդեն կատարում է։ Այժմ պարզ չէ թերևս ով է ճիշտ՝ վճարող վարորդը, թե չվճարողը, ում կողմն է օրենքը եւ կարող է քաղաքապետարանը վարչական պատասխանատվության ենթարկել վճարից խուսափած քաղաքացիներին։ Ոչ իրավաչափ է իրենց պատճառաբանությամբ կամ դրա բացակայությամբ կարմիր գծերի թանկացումը արդեն երկրորդ անգամ, մեկ անգամ 2024 թվականի թանկացումը, 2025 թվականի թանկացումը, իրենք ըստ էության եւ բովանդակային առումով իրենց բողոքներով, որ անդադ ներկայացնում են թե իբր բողոքարկում են, որևէ լուրջ իրավական կամ փաստական հանգամանք չեն վկայակոչում։ Դատանը հիմնավորել է, որ քաղաքապետարանը որևէ ձևով չի ապացուցել, որ վճարը շեշտակի թանկացրել է ծառայությունների որակը բարելավելու նպատակով, սակայն սա քաղաքացիներին հնարավորություն չի տալիս անվճար օգտվել կարմիր գծերից։ Մասնագետներն ասում են, քաղաքացիները պետք է վճարեն նախկինում սահմանված արժեքներով։ Երևանի քաղաքապետարանը իրավունք ունի գանձել գումարները այն չափով, որ ոչ իրավաչափ չի ճանաչվել, այսինքն ըստ գործող օրենսդրության կարգավորումների այժմ կարմիր գծերի սակագինը պետք է լինի տարեկան կատարվածքով օրինակ 12,000 դրամ։ Դա բխում է վարչական դատավարության օրենսգրքից։ Մինչև քաղաքապետարանը կբողոքարկի դատանի որոշումները, վարորդներն էլ շարունակաբար տուգանվել վճարել, օրինականության խնդիրը թերևս բաց է։ Հասմիկ Անտոնյան, ժամը լրատվականի համար։ Ժամը լրատվականը շարունակվում է, կհանդիպենք քիչ անց։ Արհեստական բանականության վրա հիմնված առողջապահական տեխնոլոգիաների էթիկական դիլեմաների լուծումը եւ Հայաստանում արձանագրվել է արևմտյան նեղոսի տենդ հիվանդության լաբորատոր հաստատված 1 դեպք։ Շարունակում ենք թողարկումը։ Հայաստանում արձանագրվել է արևմտյան նեղոսի տենդ հիվանդության լաբորատոր հաստատված 1 դեպք։ Այն հիմնականում մոծակների միջոցով փոխանցվող վիրուսային հիվանդություն է։ Մարդուց մարդուն վարակը չի փոխանցվում, վարակված մարդկանց մոտ 80%-ի մոտ որևէ ախտանշան չի զարգանում։ Կլինիկական ախտանշաններն են գլխացավը, մկանացավը, ցանը, գլխապտույտն ու հոդացավը, իսկ ծանր դեպքերում մենինգիտ, ինչպես նաև կենտրոնական կամ ծայրամասային նյարդային համակարգի ախտահարման նշաններ։ Հայաստանում արձանագրվել է մոծակից մարդուն փոխանցվող արևմտյան նեղոսի տենդ հիվանդության այս տարվա առաջին դեպքը։ Այսպես կոչված արևմտյան նիլ հիվանդության խոցելի խմբում քրոնիկ եւ ծանր հիվանդություններ ունեցողներն են։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնից հայտնում են, որ այս պահին միակ հոսպիտալացված քաղաքացու վիճակը գնահատվում է բավարար, բժիշկների հսկողության տակ է։ Հիմնականում մոծակների միջոցով փոխանցվող վիրուսային հիվանդություն է։ Մարդուց մարդուն վարակը չի փոխանցվում։ Վարակված մարդկանց շուրջ 80%-ի մոտ որևէ ախտանշաններ չեն զարգանում։ Մոտավորապես 1%-ի դեպքերում դիտվում են հիվանդության ծանր ձևեր, իսկ
մնացած 10-19 դեպքերում հիվանդությունը ընթանում է միջին ծանրությամբ։ Ջերմություն, գլխացավ, մկանացավ, հոդացավ, գլխապտույտ, փսխում, մաշկի ցանավորում։ Սրանք են հիվանդության առաջին ախտանշանները թեթև ընթացքի դեպքում։ Իսկ եթե հիվանդությունը բարդանում է, կարող է գիտակցության կորուստ լինել, ցնցումներ, կաթված, ընդհուպ մենինգոենցեֆալիտ, որը ուղեղի թաղանթի եւ հենց ուղեղի բորբոքումն է։ Ինչպես կանխարգելել այդ վարակը։ Օգտագործել հակամիջատային ցանցեր, միջատավամիջ հատուկ միջոցներ եւ սարքեր, կրել փակ հագուստ, անտառապուրակային գոտիներ եւ ջրային տարածքներ այցելելիս, հաճախակի ջրահեռացնել ջրի պայծային տարաները, լվանալ եւ մաքրել դրանք։ Հիվանդությունը ունի հստակ արտահայտված սեզոնայնություն հունիսից մինչև հոկտեմբեր, պայմանավորված մոծակների բազմացման եւ տարածման համար բարենպաստ պայմաններով։ Այդուհանդերձ հստակ բուժում դեռ չունի, իրականացվում է ըստ ախտանշանների։ Առայժմ վարակի դեմ պատվաստանյութ չկա։ Քանի որ հիմնական փոխանցողը մոծակ, իսկ մոծակը բազմանում եւ տարածվում է ճահճային տարածքներում եւ այլն, այդ ուղղությամբ տեղական կառավարման մարմինների մարզպետարանների եղել է հստակ ինֆորմացիա, ինչ միջոցներ ձեռնարկել այդ տարածքները չորացնելու համար։ Հիվանդության ինկուբացիոն շրջանը կարող է տևել 2-ից 3 շաբաթ, բայց ավելի հաճախ տևում է 3-ից 6 օր։ Վարակված մարդու ջերմությունը կարող է բարձրանալ 38-ից 40 աստիճան, դողերոց սկսվել։ Արևմտյան նեղոսի տենդով չվարակվելու համար պետք է պաշտպանվել նույն մեթոդներով, որոնցով ավանդաբար պաշտպանվում են մոծակներից՝ ծածկել մարմինը, օգտագործել միջատասպան նյութեր կամ ցողիչներ եւ քնել մոծակներից պաշտպանված տարածքներում։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։ Արհեստական բանականության վրա հիմնված առողջապահական տեխնոլոգիաների էթիկական դիլեմաների լուծում։ Կառավարություններն ու կարգավորող մարմինները գնալով ավելի են գիտակցում արհեստական բանականության արագ զարգացումներից առաջ անցնելու կարևորությունը։ Կարող է արդյոք արհեստական բանականությունը կրկին մարդկային դարձնել առողջապահությունը կամ կհամաձայնեք, որ ձեր անալիզների պատասխանը վերլուծի արհեստական բանականությունը։ Այս դեպքում ում ավելի շատ կվստահի պացիենտը՝ բուժող բժշկին, թե արհեստական բանականությանը։ Կհամաձայնեք, որ ձեր առողջականի հետ կապված անալիզները արհեստական բանականությունը վերլուծի։ Ահա հենց այսպես։ Մեր երկրում էլ սա արդեն հնարավոր է։ Բժիշկներին օգնական եւ առավել ճիշտ ախտորոշման եւ ժամանակ խնայելու համար բուժառուներին հնարավորություն հետևելու իրենց առողջական վիճակին, ստանալու լաբորատոր հետազոտությունների վերլուծություն ու անհատականացված առաջարկներ ամենակարևոր հիշեցումով կհամաձայնեցնեք բժշկի հետ։ Եթե մենք չսովորենք մեր առողջության մասին հոգ տանելու պատասխանատվությունը ինքներս կրելու, որևէ մի առողջապահական համակարգ չի կարող մեր խնդիրները լուծել։ Առողջապահության բանական պատասխանատուն այս հայտարարությունն անում է, բայց տեղյակ է արհեստական բանականության համակարգ մուտք գործելու հետ կապված բոլոր մտահոգություններից։ Դե օրինակ գլխավորները, անձնական բուժ տվյալները ցանցում են հայտնվում, բժիշկների վախն էլ մի ուրիշ կողմից։ Հնարավոր է այսպես մի օր գործազուրկ դառնան, բժիշկ AI-ը զբաղեցնի իրենց կաբինետը։ Տեղին են, բայց իմ խորին համոզմամբ այս գործիքները լինելու են օժանդակ շատ կարևոր օգնող թե բժիշկներին, թե նաև մարդկանց կառավարելու իրենց առողջապահական հարցերը։ Կրծքագեղձի մամոգրաֆիկ հետազոտության դեպքում օրինակ մեր երկրում արհեստական բանականությունն իր խորհուրդները վաղուց է տալիս, երբ ամբողջությամբ հնարավոր կլինի ունենալ նրա աջակցությունը։ Հավանեսյանը ժամկետներ չի հստակեցնում, միայն թե խրախուսում են բոլոր ներդրումները, այդ թվում գիտհետազոտական։ Շատ կարևոր են, որ այս գործիքները նաև խելամիտ կերպով օգտագործվեն եւ ծառայեն բարի նպատակներով, եւ սա է նպատակը, որ թե իրավական դաշտի ճիշտ կարգավորման, թե նաև կիրառության ճիշտ ուղղությունները ուղղորդելու մասով առողջապահության նախարարությունը ակտիվ ներդրաված է։ Առողջապահության օրենսդրությունում պատասխանատուները առաջիկայում փոփոխություններ կանեն, նախարարն ընդգծում է, ամբողջ աշխարհում են այսօր արհեստական բանականության հետ կապված էթիկա իրավական փնտրտուքների մեջ, այն կարգավորելու համար։ Անմասն չենք մնա, մի բան էլ առաջամարտիկ կլինենք։ Էդուարդ Պողոսյան, Վահան Գուլոյան, ժամը լրատվական։ Վահան Քերոփյանի եղբորը ռազմարդյունաբերական կոմիտեի նախկին նախագահ Ավետիք Քերոփյանին մեղադրանք է առաջադրվել բյուջեի միջոցների չարաշահման համար։ Ըստ հակակոռուպցիոն կոմիտեի նա առանց անհրաժեշտության նախաձեռնել է շուրջ 360 միլիոն դրամի արժեքով աշխատակիցների ձեռքբերման պայմանագրերի կնքում, որի արդյունքում պետական բյուջեի միջոցներից անհարկի հատկացվել է նշված գումարը, ինչի հետևանքով խախտվել է պետական պատվերի ձևավորման կարգը եւ պետության օրինական շահերին պատճառվել է էական վնաս։ Լրահոսի ուշագրավ այլ թեմաները մեկ տեսաշարով։
2024 թվականին գործազրկության մակարդակը նախորդ տարվա համեմատ աճել է 1.5%։ Այսօր ազգային ժողովում ասել է ֆինանսների նախարարը։ 2024-ին 13.9% գործազրկություն է եղել։ Փոխարենը նախարար Հովհաննիսյանի պնդմամբ միջին աշխատավարձն է բարձրացել, ինչը նշանակում է, որ քաղաքացիների իրական եկամուտներն աճել են 6.1%։ Առողջապահության նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել մարդու վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքների մասին օրենքի նախագիծ։ Առաջարկվում է վերացնել վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներից օգտվելու իրավունքի տարիքային սահմանափակումը։ Գործող կարգավորումներով այդ իրավունքներն ունեն մինչև 55 տարեկանները։ Մարդու իրավունքների պաշտպանն է դիմել սահմանադրական դատարան հակասահմանադրական եւ անվավեր ճանաչելու մարդու վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներից օգտվելու իրավունքի իրացման տարիքային սահմանափակում նախատեսել մասով դրույթները։ Անհայտ անձիկ Մոսկվայի Յարոսլավսկի երթուղային կայարանում հայ տղամարդու են առևանգել։ Կայան է մտել սև մեքենա, որից մի քանի տղամարդ դուրս են եկել, բռնել 40-ամյա հայ ազգի գործարար Արեգ Շչեպիխինին եւ տարել անհայտ ուղությամբ։ Նա հայտնել է, որ առևանգողները չեչեններ են եղել։ Նրան տարել են քաղաքից դուրս, կտանքների ենթարկել, հարցաքննել։ Չեչնիայի իշխանությունները առևանգված հային մեղադրում են մուսուլմաններին նրանց կրոնն ու արժանապատվությունը վիրավորելու, ծայրահեղական կոչեր անելու համար։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը 6 ընկերության պաղպաղակում խախտումներ է հայտնաբերել։ Դրանց արտադրությունը կասեցվել է։ Խախտումներ են արձանագրվել թե բաղադրության, թե մարիաբանական ցուցանիշներով, ներառյալ աղիքային ցուպիկի եւ այլ մարեների մակարդակով։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը սահմանել է խախտումների վերացման ժամկետներ եւ նախատեսում է արգելել վտանգավոր ապրանքների իրացումը։ Հայաստանի ներկայացուցիչները 1 արծաթե եւ 3 բրոնզե մեդալ են նվաճել Ասիայի եւ Խաղաղօվկիանոսյան երկրների ինֆորմատիկայի միջազգային 19-րդ առցանց օլիմպիադայում։ Այդ օլիմպիադային 36 երկրի ավելի քան 860 աշակերտ է մասնակցել։ Ըստ կարգի մրցանակային տեղեր են շնորհվել հաշվի առնելով յուրաքանչյուր երկրից 6 լավագույն մասնակիցների արդյունքներ, իսկ միջազգային նախկին 18-րդ օլիմպիադայից Հայաստանի թիմը 1 արծաթե եւ 1 բրոնզե մեդալ էր բերել։ Հասմիկ Անտոնյան, ժամը լրատվականի համար։ Եղանակի ժամն է, իսկ եղանակի տեսության հովանավորն է Ֆերրոսի ապրանքանիշը իր հուսալի, անվտանգ և գերխնայող գազի կաթսաներով, որոնք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահների ցանցում, Ֆերրոսի եղանակ ստեղծող կաթսաներ։ Եվ այսպես, Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոց ձորի լեռներում սպասվում է 19-ից 21 աստիճան տաքություն, Վայոց ձորի և Արագածոտնի նախալեռներում 20-ից 25 աստիճան տաքություն, Լոռիում 20-ից 23, Տավուշում 20-ից 23 աստիճան տաքություն, Արարատում, Արմավիրում 27-ից 30 աստիճան տաքություն, Սյունիքի հովիտներում 25-ից 28 աստիճան տաքություն, Սյունիքի նախալեռներում 16-ից 20 աստիճան տաքություն։ Դες Երևանում գիշերը սպասվում է 11-ից 13, ցերեկը 25-ից 27, իսկ երեկոյան ժամերին սպասվում է 22-ից 24 աստիճան տաքություն։ Արմենիայի ուղիղ եթերում լրահոսը սպառված է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։